Կատարվում է ամեն հնարավոր գործողություն, որպեսզի իշխող մեծամասնությունը չունենա ժողովրդի մեծամասնության վստահությունը։ Օրինակ, իմ իրավապաշտպանը ՀԿ նախագահ Քրիստոֆ Սեփյանը Facebook-յան իր էջում, անդրադառնալով Արթուր Վանեցյանի հայտարարություններին, շատ կոպիտ գրառում է արել եւ այսպես ներկայացնեմ. Դուք ու ձեր թիմակիցները համերաշխությունից եք խոսում։ Դու որ ուսադիրներդ վաճառեցիր 30 արծաթով, դու որ կարողացար ներքին համաձայնությունների շնորհիվ թալանչիներին փախցնել մեր երկրից, դու որ ԱՄՆ-ում գաղտնի հանդիպում ունեցար Գագիկ Խաչատրյանի հետ եւ երաշխիքներ տվեցիր, որ գա Հայաստան չի կրի պատիժը, դու որ նախկին ռեժիմի մուտ գործերը կազմակերպողներից ես եղել, հիմա եկել ես ու մտահոգ երկրացի ես խաղում, ախր այդ դրսի ուժերի կողմից ֆինանսավորվող պրոյեկտ, դու ու քո թիմը մեր երկրի ու պետության խարանն եք, ձեզ մեր քաղաքացին նմանեցնում է Դավիթ Շահնազարյանի եւ Գուրգեն Եղիազարյանի հետ։ Կցանկանամ հակիրճ ներկայացնել, թե ինչ աղմկոտ հոդվածներ են գրում թերթերը եւ այսպես։ Ժամանակ թերթը գրում է. Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցները հույս ունեն, որ նա ազատության մեջ գտնվելը կօգտագործի եւ կուսակցություն կստեղծի։ Նրանք հույս ունեն, որ այդ ձևով իրենք կշարունակեն մնալ գործի մեջ եւ ավելի մեծ վարձատրություն ստանալ։ Այլապես մեծ է վտանգը, որ Քոչարյանն ընդհանրապես կարող է լուծարել այդ գրասենյակները եւ հրաժարվել աջակիցների ծառայություններից։ Հաջորդը կրկին ժամանակ թերթը գրում է. ԲՀԿ-ն այլևս չի բարձրաձայնի կառավարության հրաժարականի անհրաժեշտության մասին։ Կուսակցությունում որոշել են, որ կարելի է զբաղվել ավելի անշարժ գործերով։ Ինչպես օրինակ այս համավարակի պայմաններում իշխանության թերացումներն են։ Այս դեպքում թիրախը ոչ թե ամբողջ կառավարությունն է, այլ միայն առողջապահության նախարարը եւ ինչ որ չափով նաեւ Պարետը։ Մյուս աղմկահարույց հոդվածը գրել է Ժողովուրդ օրաթերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ՀՀ նախկին ոստիկանապետ մարտի 1-ի գործով մեղադրյալ Հայկ Հարությունյանի ինքնասպանության գործով հարցաքննվել է գեներալ լեյտենանտ Արարատ Մահտեսյանը։ Նա 2008 թվականի մարտի 1-ի արյունալի իրադարձությունների ժամանակ զբաղեցնում էր Հայկ Հարությունյանի առաջի տեղակալի պաշտոնը եւ վերջինս հոգեհանգստի օրը լրագրողների հետ զրույցում ասել էր. Ես ոչինչ չեմ կարող ասել, ողբերգական զգացողություն, մնացածը վաղը մյուս օրը գերեզմանի մոտ կասեմ, ես խոսք ունեմ այն ասելու։ Ինչպես հայտնի է 2019 թվականի սեպտեմբերի 24-ին ինքնասպան եղավ նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը։ Շուրջ 2 ամսից կլրանա նրա ինքնասպանության փաստի առիթով հարուցված քրեական գործով քննության 1 տարին եւ դեռևս շատ հարցեր չեն էլ ստացել իրենց պատասխանները։ Սակայն նշենք, որ դեռևս այս տարվա մարտի 20-ին գրվել էր, որ գործով նշանակվել են դատահոգեբանական եւ դատահոգեբուժական փորձաքննություններ։ Բացի այդ նրանք հարցաքննությունների էին հրավիրել տարբեր մարդկանց, որոնք պատմել են. Հարությունյանը ընկճված է եղել, նեղ սրտել է իր շուրջ կատարվող իրադարձություններից, այս եւ այլ վկաների ցուցմունքները ձեռքի տակ ունենալով նախաքննական մարմինը ողջ նյութերը ամբողջացնում է եւ ինչպես կարգն է ներկայացնում է փորձագետներին եւ փորձաքննությունները հենց այս ամենի հետևանքն են եւ նշանակելով այդ փորձաքննությունները նախաքննական մարմինը փորձում է դուրս գալ փակուղուց, սակայն նկատենք, որ փորձաքննությունների եզրակացությունները դեռևս չկան։ Մանրամասները կարդացեք թերթում։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ թիվ մեր պատրաստած տեսանյութում մենք կշարունակենք մեծ աղմուկ բարձրացրած նյութերը։ Ահա տեսեք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի իրական օրակարգերը։ Հավանեք այս տեսանյութը եւ դիտեք միջև վերջ։ Շնորհակալություն։ Այն, որ ԲՀԿ նախագահը գտնվելով բուժման փուլում անում է այդպիսի հայտարարություն, հիմք է տալիս ենթադրելու, որ նա ուրեմն տեսել է խնդրի գերհրատապությունը, իսկ ինչով է արտահայտվում այդ հրատապությունը, հնչել է ռուսական ռազմակայանը դուրս բերելու պահանջ, գուցե այսօր համացանցում հնչում են օրական հազարավոր տարատեսակ պահանջներ, մեծից մինչև փոքր, բայց դա ամենևին չի նշանակում, որ այդ հնչող հայտարարությունները հանրային օրակարգ են, քաղաքական օրակարգ են։ Հայաստանում չկա ռուսական ռազմակայանի դուրսբերման քաղաքական օրակարգ, դա ակնառու է, դա առավել քան հստակ է։ Գուցե կան մարդիկ, որոնք ունեն այդպիսի օրակարգ տեսնելու ցանկություն, որպեսզի այդ հանգամանքը շրջեն Հայաստանի դեմ։ Գագիկ Ծառուկյանը կամ այդ հնարքի զոհն է, կամ Հայաստանի դեմ այդ հնարքի մասնակից։ Երկու դեպքում էլ գործ ունենք բավականին վտանգավոր իրավիճակի հետ, որովհետև խոսքը Հայաստանում խոշոր գործարարի եւ քաղաքական միավորի ղեկավարի մասին է, որովհետև Հայաստանում չկա հակառուսական տրամադրություն,
չի եղել եւ ինչպես այդ թեմայով բազմաթիվ անգամներ արտահայտվել ենք, չի կարող լինել։ Եվ բանն ամենևին ժողովրդական կապերն ու խորհրդային համատեղ անցյալը չէ։ Չի կարող լինել, որովհետեւ Հայաստանի Հանրությունը ցույց է տվել, որ միանգամայն ռացիոնալ է գնահատում ռազմաքաղաքական եւ աշխարհաքաղաքական իրողությունները։ Ըստ այդմ տեսնում, թե դրանցում որքան ներուժ ունի հայ-ռուսական գործակցությունն ու անգամ դաշնակցությունը։ Ամբողջ հարցն այն է, որ տեսնելով այդ ամենը, գնահատելով ներուժը, հայ ժողովուրդը տեսնում է նաև իր անվտանգության բարձրացման այլ հնարավորություններ, այլ աղբյուրներ, այլ գործընկերներ եւ հնարավոր դաշնակիցներ ու ընդհանրապես դնում է իր համար մի հարցադրում՝ ունենալ բոլորի հետ ըստ իր անհրաժեշտության հարաբերվելու ինքնիշխան ազատություն։ Միևնույն ժամանակ հայ ժողովուրդը լավ տիրապետելով իր պատմությանը մինչև մեր օրեր եւ գնահատելով դրա ընթացքում Ռուսաստանի, Թուրքիայի հետ սիրախաղային տխուր ավանդույթները, ընդհանրապես դնում է Մոսկվայի առաջ դրանց վերաբերյալ հարցեր, պատմության ողբերգական էջերը եւս մեկ անգամ չկրկնելու համար, որոնց ողբերգականության հարցում իր ցավալի եւ հանցավոր դերն է ունեցել Ռուսաստանը թե ցարական, թե խորհրդային։ Այդ ամենը հակառուսականություն որակելը ընդհանրապես Հայաստանի անվտանգության կարևորագույն խնդիրները նենգափոխել է, այլ կերպ ասած Հայաստանի անվտանգության դեմ գործել։ Հայաստանում գործող բոլոր քաղաքական ուժերը պետք է իրենց համար հանրության առաջ շատ հստակ սահմանեն, թե իրենք Հայաստանի ինքնիշխանության եւ անվտանգության որ կողմում են։ Security Dream-ը իր հերքման տեքստում նշել է, որ ընկերությունը ՀՀ-ում զբաղվում է կոնկրետ մեկ գործառույթով եւ որևէ եզր չունի պահնորդական ծառայությունների իրականացման հետ, որ ընկերության հիմնադրի, տնօրենի եւ վարչության պետի նկատմամբ յուրացման գործ չի քննվում եւ որ Security Dream ՍՊ ընկերության հիմնադիր Ազաքարյանի, տնօրեն Ապողոսյանի եւ ընկերության վարչության պետ Աղազարյանի պատիվը, արժանապատվությունը եւ գործարար համբավը անհարկի շահարկվել է։ Security Dream ընկերության հերքման առումով որևէ խնդիր չկա։ Ասում են, որ կապ չունեն ամուլսարում պահնորդական ծառայություն իրականացնող ընկերությունների եւ ընդհանրապես այդ թեմայի հետ։ Ուրեմն այն աղբյուրները, որոնք նշել էին այս ընկերության անունը, սխալ են եղել եւ մեզ էլ թյուրիմացության մեջ են գցել։ Հերքման տեքստ է ուղարկել նաեւ Լիդիան Արմենիա ընկերությունը։ Ավելի ճիշտ դա հերքում չէ, այլ մուննատ։ Գրել են. Ձեր լրատվամիջոցի կողմից նշված Security Dream ընկերությունը եւ իր ղեկավար անձնակազմը որևէ առնչություն չունեն Լիդիան Արմենիայի հետ։ Ուստի հորդորում ենք զերծ մնալ նման ակնհայտ կեղծ տեղեկատվությամբ Լիդիան Արմենիայի անունը, ընկերության բարի համբավը արատավորելու փորձերից։ Պահանջում ենք անհապաղ հեռացնել նյութը եւ հերքել ապատեղեկատվությունը։ Միաժամանակ ակնկալում ենք, որ հետայսու ամուլսարի վերաբերյալ կտեղադրեք բացառապես ճշտված տեղեկատվություն։ Այստեղ հոբ, երբ Security Dream ընկերությունը հայտնում է, որ կապ չունի թեմայի հետ, մենք պարտավոր ենք հավատալ, քանի դեռ հակառակը ապացուցող փաստեր չունենք։ Իսկ երբ Լիդիան Արմենիան է հայտնում, որ Security Dream ընկերությունը կապ չունի, մենք պարտավոր չենք հավատալ, որովհետև չի ասում, թե այդ դեպքում որ ընկերությունը կապ ունի։ Երկու օր է բազմաթիվ քաղաքացիներ, բնապահպաններ փորձում են ճշտել, թե հատկապես որ պահնորդական ծառայություններ մատուցող ընկերությունն է Լիդիան Արմենիան ամուլսար տարել։ Չի ստացվում։ Մի ուրիշ ձևի գաղտնի են պահում, եւ երբ հայտարարություն են տարածել պահնորդային ծառայություն իրականացնող ընկերության փոփոխության մասին, չեն նշել ով է փոխարինում, եւ հիմա երբ հերքման տեքստ են ուղարկել, եւ երբ հայտարարություն են տարածել պահնորդային ծառայություն իրականացնող ընկերության փոփոխության մասին, չեն նշել ով է փոխարինում, եւ հիմա երբ հերքման տեքստ են ուղարկել, մի հատ էլ զգուշացնում են, որ ամուլսարի վերաբերյալ միայն ճշտված տեղեկատվություն հրապարակենք, բա որտեղից ճշտենք, եթե թաքուն եք պահում։ Դուք չեք ասում, մենք էլ մեր հնարավորությունների սահմաններում ենք փորձել ճշտել, ու այդպես Security Dream ընկերության անունն է շոշափվել, ինչի համար շատ ենք ցավում։ Այս գաղտնապահության իմաստը որն է։ Մեկ է վաղ թե ուշ իմանալու ենք, դա հնարավոր չէ թաքցնել։ Հիմա օրինակ որ տեղեկացանք, որ մինչև վերջերս ամուլսարում պահնորդական ծառայությունն իրականացնում էր Պանտերա ընկերությունը, ինչ կար դրա մեջ, իմացանք, աշխարհը փուլ եկավ։ Պանտերայի մասին ինչ որ մեկը բան ասեց, մեզ մինչև հիմա ամուլսարն էր հետաքրքրում, իսկ հիմա սրան ավելացավ նաև այդ գաղտնի ընկերությունը։ Դրա համար ենք ասում, Լիդիան Արմենիա ընկերությունը ոչ թե հերքել է, այլ մեզ վրա մունաթ է
եկել, թե ինչի եք նման բան գրել։ Հերքում նշանակում է սպառիչ տեղեկատվություն ներկայացնել, որ բոլոր հարցերի պատասխանները պարզ լինեն, հարցը փակվի, իսկ Լիդիան Արմենիա ընկերությունը մեզ սպառիչ տեղեկատվություն չի ներկայացրել։ Ան ասել է բն ականջի հետև գցել։ Հիմա որ գրենք, որ նոր աղբյուրների համաձայն պահնորդական այդ ընկերությունը ռուսական KGB-ի կամ բրիտանական M6 ծառայության մասնաճյուղն է։ Լիդիան Արմենիան մեզ հերքում է ուղարկելու, թե բա գիտեք ինչ, KGB-ն որևէ կապ չունի եւ այդպես ամեն օր։ Ուրեմն այսպես ենք անում։ Մենք Լիդիան Արմենիա ընկերությանը հարց ենք տալիս, որ ընկերությունն է այսուհետ պահնորդական ծառայություն իրականացնելու ամուլսարում։ Կպատասխանեն, մենք դա կհրապարակենք, կգրենք, որ սխալ տեղեկություն ենք տարածել։ Ճիշտը սա է։ Չեն պատասխանի, ուրեմն հերքում չի եղել։ Հետգրություն։ Համենայն դեպս թեման ավարտենք բնապահպան Լևոն Գալստյանի Facebook-յան գրառումը ներկայացնելով։ Սա էլ հո բաց տեղեկատվություն է, կարող եք մտնել, համոզվել։ Բնապահպանը գրել է. Պահնորդական ընկերության անունը հաստատ չէ, քանի որ երկու հատ կա շատ նման անուններով։ Պարզվեց, որ ամուլսարում իրավիճակը սրած կազմակերպության անունն է Անվտանգության հատուկ ծառայություն, որը ստեղծվել է 2020 թվականի փետրվարի 27-ին կամ Հատուկ անվտանգության ծառայություն ՍՊԸ-ն, որը ստեղծվել է 2017 թվականին։ Եթե առաջինն է, ապա կարծում եմ հենց այս նպատակով է ստեղծվել ու որոշակի նպատակներով։ Այս երկու օրվա իրենց քայլերը տպավորություն են ստեղծում, որ կոնկրետ իրավիճակը սրելու նպատակ են ունեցել։ Հիմա բանակցություններ են ընթանում, որ իրենք անեն իրենց պահնորդական ծառայություններն առանց ուրիշներին խանգարելու ու տագնապ առաջացնելու։ Տարածքից պետք է հանվեն իրենց մեքենաներն ու հերթապահություն իրականացնող աշխատակիցներին։ Նաև իրենք չպետք է տեսանելի լինեն ջերմուկ տանող մայրուղով անցնող մարդկանց համար։ Այս մասին գրում է 4-րդ EM-ը։ Հուլիսի 1-ին տեղի ունեցած գործկոմունիստում, որը վարել է Սերժ Սարգսյանը, Հանրապետական կուսակցությունը քննարկել է ներքաղաքական հարցեր, այդ թվում համաձայն հաղորդագրության ընդհանուր օրակարգի առկայությամբ տարբեր ուժերի հետ գործակցության հարցեր։ Նախորդին էլ իր գրասենյակից դուրս գալիս իրեն սպասող լրագրողին է հանդիպել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, եւ ինչպես հնարավոր է դատել այդ ակտից, հանդիպման նպատակն է եղել ասելը, որ առաջիկայում նա պատրաստվում է առկա իրավիճակի վերաբերյալ լուրջ գնահատականի։ Ինչը նշանակելու լուրջ գնահատական, պարզ կլինի, երբ երկրորդ նախագահ Քոչարյանը հրապարակի այն։ Արդյոք դա նշանակելու է, որ նա, այսպես ասած, վերադառնում է ակտիվ քաղաքականություն։ Իհարկե, ինչպես նկատել էինք նախորդին, շատ հետաքրքիր է, թե արդյոք Ռոբերտ Քոչարյանը մինչև իր խափանման միջոցի փոփոխության վերաբերյալ դատախազության վճռաբեկ բողոքն է տալու այդ գնահատականը, թե դրանից հետո։ Միով բանիվ հարցն այստեղ հետաքրքիր է նրանով, որ վերջին շրջանում նկատվել ու արձանագրվել է Ռոբերտ Քոչարյանի քաղաքական վարքագծի պասիվացում եւ դրա փոխարեն երրորդ նախագահ Սարգսյանի ու ՀՀԿ-ի աշխուժացում։ Սա ինչ-որ իմաստով թողնում էր փոխատեղման տպավորություն, որը կարող էր պայմանավորված լինել արտաքին հանգամանքներով, որոնք դարձել են աշխույժ եւ բռնկուն հերթական փուլի մեկնարկի պատճառ։ Իհարկե, իրենք իսկ պայմանավորվելով համաշխարհային փոփոխությունների նոր ալիքով։ Ըստ այդմ Ռոբերտ Քոչարյանի գնահատականի ազդարարման պարագայում հարց է ծագում. արդյոք կարող է լինել միաժամանակ երկրորդ եւ երրորդ նախագահների աշխույժ վարքագիծ եւ առավելևս գործակցություն։ Այն, որ հայտարարված օրակարգը մեծ հաշվով ընդհանուր է, պարզ է։ Այն ընդհանուր է նախկին համակարգի բոլոր խմբերի եւ թևերի համար։ Հարցն այն է, սակայն, որ այդ ընդհանուր օրակարգի մոբիլիզացիոն ուժն ամենևին միարժեք չէ, քանի որ դա առերևույթ օրակարգն է, իսկ այն ուժերը, որոնք ներկայացնում են այդ օրակարգը, քաղաքականության մեջ գործնականում եղել են եւ մնում են ավելի շատ ստվերային օրակարգային ուղենիշներով։ Դա ունի ոչ միայն մտածողությունից եւ արժեհամակարգից բխող օբյեկտիվ շարժառիթներ, օրինակ թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը հրապարակային քաղաքականության գործիչներ չեն։ Նրանց հրապարակայնությունը պայմանավորվել է ոչ թե քաղաքականությամբ, այլ պաշտոնական կարգավիճակի բերումով։ Բանն այն է, որ նախկին համակարգի կարգավիճակը նրանց պարտադրում է հնարավորինս զերծ լինել միմյանցից, քանի որ երկուստեք հասկանում են, որ փոխադարձաբար վնասում են իրար անգամ նախկին իշխող համակարգի տրամաբանության շրջանակում։ Ի վերջո, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը ավելի քան տասնամյակ կառուցել են միմյանց նկատմամբ մերժողական կոշտ վերաբերմունք դավանող, այսպես ասած, թիմեր ու շրջապատներ։ Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանի հանդեպ եւ հակառակը, իսկ դա անհետ չի կորում եւ ավելին այդտեղ են իրական օրակարգերը։